Ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ ճանապարհով տեղեկություններ էին ձեռք բերել, որ Արմավիրի մարզի Աղավնատուն գյուղում բնակվող 26-ամյա մի երիտասարդ իր մոտ ապօրինի պահում է զենգզինամթերք։ Նա հայտնաբերվեց հոկտեմբերի լույս 17-ի գիշերը ժամը 4-ի սահմաններում։ Էջմիածնի Կոմիտասի հրապարակի մոտակայքում ձերբակալվեց ու տեղափոխվեց բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա պայուսակում հայտնաբերվեց Բայկալ տիպի ատրճանակ լիցքավորված 9 մմ տրամաչափի 11 փամփուշտով և գաղտնի փականով ծալովի դանակ 9 սանտիմետր շեղբի երկարությամբ։ Նրա հայտնածով հրազենն ու փամփուշտները գտել է Արցախում ու պահել մոտը։ Դեպքի վերաբերյալ կազմված փաստաթղթերն ու երիտասարդը ներկայացվել են Վաղարշապատի քնչական բաժին։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։